գալիս են բարի, որ տեսանկան են գինեն ավելի ճկուն, ավելի նուր, ավելի գեղեցիկ։ Օրերս շահագործման հանձնված Քաջարանի մշակույթի պալատի ժամանակակից մոտեցումներով նորոգված պարասրահը, ամբողջ սրահը ընդգրկող խայելիններ, լուսավորություն, հարմարավետ հատակ և իհարկե ավանդական ու ժամանակակից ռիթմեր, ասում են արդեն ամեն բան կա ուզածդ պարը բեմադրելու համար։ 20 աղջիկներից բաղկացած Զանգեզուր պարային համույթի սաները փխկում են նոր շարժումներ։ 14-ամյա Ինգան պարի լեզվին սկսել է ծանոթանալ դեռևս 3 տարեկանից, ասում է հետաքրքիր ու գունեղ աշխարհ է, ցանկանում է պարուհի դառնալ, մեծ բեմերում ելույթ ունենալ, իսկ նոր պայմաններն էլ ոգևորությունը կրկնապատկում են։ Քանի որ նոր եմ վերանորոգված, ինձ շատ են դուր գալիս։ Քանի որ համակարգիչներով ես հետևում եմ տարբեր երկրների պարի ստուդիաներին և հիմա տեսնում ենք արդյունքը հարմարավետ է և համապատասխանում է բոլոր չափորոշիչներին։ Մերը նույնպես համապատասխան է նույն չափորոշիչներին։ Եվ դա մեզ տրամադրում է, որ ավելի լավ բարենք և ավելի լավ դուրս գանք բեմ։ Մանեն չնայած հոգեբանի մասնագիտությունը ընտրել, բայց նույն պատասխանատվությամբ պարի է հաճախում, ասում է նուրբ կազմվածք ունենալու համար լավագույն միջոցներից մեկն է, նոր պայմանները գերազանց է որակում։ Մենք սկզբում տարբեր տեղեր ենք պարապել, որը պարի պարապմունքների համար այդքան էլ նպատակահարմար չէին, իսկ հիմա այս գեղեցիկ պայմանների օգնությամբ կարողանում ենք ավելի հաճույքով աշխատել, առանց մրսելու, առանց ինչ-որ վատ տրամադրությամբ։ Հայելիները, լույսերը, գույները մեզ հնարավորություն են տալիս ավելի երկար աշխատելու։ Չնայած փոքր քաղաքում ենք, բայց ամեն բան փորձում ենք անել մեր երեխաներին մոտ պահելու համար մշակույթին, իսկ պարային խմբերի առկայությունը նրանց փողոցից կտրելու հնարավորություն է տալիս։ Որպես ծնող ես ճիշտ եմ համարում, որ երեխաները մոտ լինեն արվեստին, ինչքան մոտ լինեն արվեստին, այնքան կզարգանան։ Պայմանները նախկինում եղել է ոչ այդքան լավ և հիմա արդեն պայմանները ստեղծել են, ես հանգիստ իմ երեխայիս ուղարկում եմ բարի խմբակ, կցանկանամ, որ էլ ավելի համալրվի խումբը, աղջիկներ կան, տղաներ կան, մենք ծնողներով բոլորս պատրաստ են կանգնել մեր խմբի մոտ։ Պարոսիս Նարինե Մովսիսյանը նշում է, երկար են սպասել նման պայմաններում աշխատելուն, ասում է դա կրկնապատկում է մանկավարժ պարուսուցի պատասխանատվությունը, խումբը տղաներով համալրելու նպատակ ունեն։ Ստուդիան արդեն ես գործում է, տարուկեսի արդեն գործում է, բայց այս պայմաններում աշխատելը նրանում եմ կարևորում, որ երեխայի կեցվածքը, ցանկացած պար սկզբից պետք է անցնեն զուգափայտ, իսկ մենք արդեն զուգափայտ ունենք, կլինի դասական պար, կլինի հայկական ժողովրդական պար, ժողովրդական բեմական պար, զուգափայտից մոտից սկսում ենք ուսուցանումը, նոր արդեն կենտրոնում սկսում պարելը։ Դրա համար էլ կարևորում եմ, այո, որ պետք է մշակույթի կենտրոն ունենար նման պայմաններ։ Այո, նպատակ ունենք, որ բացի Քաջարան համայնքում երեխաներին մեկ ուրիշ քաղաք էլ տանել, որպեսզի նրանք այնտեղ էլ ծանոթանան ուրիշ խմբերի հետ, ընկերանան, ինչ չնայեն ուրիշ քաղաքի մշակույթի տեսնեն։ Այժմ Զանգեզուր պարային համույթը պատրաստվում է ամանորյա տոնական համերգներին, նշենք նաև, որ նրանց մշտապես աջակցում է Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը և Քաջարանի համայնքապետարանը։